Բարև ձեզ, ես Մկրտչյան Նոնան եմ։ Ես այսօր կպատմեմ գարնան մասին։ Գարնանը ամպերը բացվում է, արև է դուրս գալի, ամպոտվում է մի քիչ, անձրև է գալի, արևոտ է մի քիչ լինում ու մենք գնում ենք խաղանք։ Գարնանը ծառերը ծաղկում են, գարնան առաջի ծաղիկը ձնծաղիկն է։ Մենք գարնանը գնում ենք խաղանք բակում, սղում ենք սղարանով, ճոճորվում ենք։ Իսկ այստեղ վայելում եմ գարնանային արձակուրդը։ Ցտեսություն։